Ներկայանալ, հաշվետու լինել ու ավելի պարտավորված առաջ գնալ։ Մշակույթի նախարարության նախաձեռնությամբ արդեն երրորդ տարին իրականացվող Արտ Էքսպո 2011-ը հնարավորություն է լինել հանրությանը հասանելի ներկայանալ իրականացված ծրագրերով, ներկայացնել նոր նախագծերը։ Ես տեսնում եմ, թե ինչպես է լավանում եւ որակը կազմակերպման, եւ վերաբերմունքը, եւ մասնակիցների եւ այցելուների քանակը, որ աճում է։ Եթե թաք ու բիր էին առաջին տարվա ընթացքում լավ տաղավարներ, շատ էին, գիտեք, սենց կոշկակարի բուդկայի պես, սենց սիրուն ձևով կպցրած աֆիշներ, այդ էշությունները վերջացել են արդեն։ Բարեկամության, միասնության մի տոն է սա, իհարկե հիմքում ունենալով մեր մասնագիտական ամենամյա կամ ամենամսյա ձեռքբերումները, եւ սա հնարավորություն է մշակութային մեծ ընտանիքի համատեղ հավաքվելու։ Մայր թատրոնի դերասաններն էլ լավատեսությամբ զինված նոր ներկայացումներ են բեմադրում ու սպասում նոր ղեկավարի։ Պետք է լինի մարդ, որը կկարողանա տնօրինել դերասանական կազմի ստեղծագործական կյանքը, որովհետև մենք այսօր կոմերցիոն առումով, աշխատանքային առումով ապահովված ենք, որովհետև ունենք բեմադրություններ, ընթանում են նոր աշխատանքներ։ Համեղ ստենդի մոտ մեծ կուտակումներ էին։ Խոհանոցը դա արդեն ոչ նյութական մշակույթ է, եւ մենք փորձում ենք հասարակական կազմակերպությունը բանավարությամբ է զբաղվում, որի նպատակը մոռացությունից հանելն է հայկական բաղադրատոմսերը, հայկական կերակրատեսակները եւ դրանք փորձարկել մասսայականացնել։ Այս տարի առաջին անգամ էքսպոն ընդգրկել էր նաև պատմամշակութային ժառանգությունը։ Կաղանդ պապն էլ այստեղ էր իր բարեմաղթանքներով, իսկ միջոցառումը դուրս գալով նկարիչների միության դահլիճից շարունակվեց Ազնաուրի հրապարակում։ Ռուզան Մկրտչյան, Հասմիկ Ֆարոյան, Այբ։